Ուզում եմ նկարագրես քեզ, ինչ ձևի տղա ես, եթե հնարավոր է, մի քանի բառով։ Ես կնկարագրեմ ինձ, որ ես լավ տղա եմ։ Օպրես։ Խելոք։ Սիրուն։ Անպայման։ Իսկ ինչպե՞ս ես այսօր քեզ զգում։ Լավ։ Հա։ Հա։ Լավ է տրամադրությունդ, որ եկել ես այստեղ։ Ո՞րն է քո ամենասիրելի գույնը։ Կապույտ։ Իսկ ո՞րն է քո ամենասիրելի ուտելիքը։ Պիցցա։ Ո՞րն է ամենաքո սիրելի զբաղմունքը։ Ավտոներով խաղալ։ Շատ հետաքրքիր է։ Ամենաշատը ավտոներով խաղալ ես սիրում։ Մեկ-մեկ գնդակ եմ խաղում։ Հասկացա։ Դու գնում ես դպրոց, մանկապարտեզ, ո՞ւր ես հաճախում։ Դպրոց։ Դպրոց։ Առաջին դասարան։ Շատ լավ։ Իսկ մինչ այդ մանկապարտեզ ես հաճախում։ Հա։ Ո՞ր մանկապարտեզն էիր հաճախում։ Պլանետա Սմեշարիկով։ Հա, այդտեղ էիր հաճախում։ Իսկ հիմա հաճախում ես դպրոց։ Հա։ Ո՞ր դպրոցը։ Չեխով։ Չեխովի դպրոցը։ Հա։ Սիրում ես դպրոցը։ Հա։ Քանի որ նոր ես սկսել գնալ դպրոց, ուզում եմ իմանամ, ինչպես է, հարմարվում ես, չես հարմարվում, այդպես էիր պատկերացնում դպրոցը, թե ուրիշ ձև էիր պատկերացնում։ Դպրոցը պատկերացնում էի, օրինակ, ոնց որ երկու հոգի իրար կողք չնստում, այլ մի։ Էն էլ պարզվեց, որ երկու։ Կուզեի՞ր դա փոխեիր եւ մի-մի հոգի նստեին։ Չէ, ավելի լավ է ընկերուհիներով նստելու, ընկերներով, քան մենակ։ Ո՞վ է քո կողքը նստում։ Աղջիկ։ Աղջիկ։ Հա։ Անունը ի՞նչ է։ Նանե։ Լավ աղջիկ է։ Հա։ Ընկերներ ունես արդեն քո դասարանում։ Հա։ Ովքեր են։ Վահե, Արտուր եւ վերջ։ Ավելի շատ աղջիկների հետ ես սիրում խաղանել, թե տղաների։ Տղաների։ Հասկացա։ Ի՞նչ կփոխեիր ձեր դպրոցում, եթե կարողանայիր փոխել ինչ-որ բան։ Ոչ մի բան։ Ամեն ինչ լավ։ Հա, պատերը կներկեի։ Ինչ գույն։ Կապույտ։ Ինչի կապույտ։ Ինչ։ Ինչու կապույտ։ Որովհետև արև կներկի կապույտ, ամպեր ու մեկ էլ արև։ Հա, հասկացա։ Ավելի սիրուն կլինի, հա։ Հա։ Իսկ քո կարծիքով ինչու է երկինքը կապույտ։ Որովհետև որ նայում ես վերև, երկինքը կապույտ է երևում։ Ինչու։ Որովհետև գույնը տենց իրա։ Հա։ Ինչ խաղ ես ամենից շատ սիրում խաղալ։ Գնդակով։ Ես ուզում եմ քեզ այսպիսի մի հարց տամ։ Դպրոցում ունես արդեն սիրած առարկաներ։ Այո։ Ո՞րն է։ Ֆիզկուլտուրան դասից մեկը։ Տունը կամ դպրոցում։ Ես տունը խաղում եմ, գալիս եմ տուն, շանս հետ խաղում եմ։ Դու շունիկ ունես, հա։ Հա։ Ինչ է անունը։ Ռոկի։ Ո՞վ է որոշել, որ անունը Ռոկի դնեք։ Միքայելը։ Միքայելը։ Ինչպե՞ս է փոխվել ձեր կյանքը նրանից հետո, որ շունիկ է հայտնվել ձեր կյանքում։ Որովհետև շունիկը Մոսկվայից է եկել, Ռուսաստանից։ Հա։ Հիմա շուն ենք պահում, շունն էլ հələ պուճուր է, 5 ամսեկան է։ Եվ բարդ է դա ապրել։ Հա։ Կերը չի ուտում կամ մի առավոտը կերը չի ուտում։ Բան, կամ խաղում ես հետը, եթե չես խաղում, ինքը, հա, խաղալիքով ինքն իրան է խաղում, կամ գալիս է խաղալիքը գցում ա պոլի, դնում ա պոլին, որ յանի վերցնես, գցես գնա խաղա։ Հասկացա։ Եթե դու ունենայիր կախարդական փայտիկ, Հա։ Ի՞նչ կանեիր։ Ամենաշատը խաղալիքներ լիքը կբերեի։ Հա։ Հա։ Որ խաղալիքներից։ Ավտոմեքենաներ, որտեւ ավտոմեքենաներից կոլեկցիա եմ հավաքում։ Լեգոներ։ Եվ հայաթի համար գնդակ։ Հայաթի համար։ Հա։ Դու բակ իջնում ես։ Հա, բայց մերը սեփական տուն է ու հայաթ կա հատուկ։ Այդ բակում ես խաղում։ Հա։ Ձեր ընտանիքում ամենաուրախը ո՞վ է։ Որ շուն ունենք, Միքայելը։ Մամայի հետ կա՞ զբաղմունքներ, որ սիրում ես անել։ Հա, կան։ Որոնք։ Լիքը անգամ մամայի հետ խաղում ենք։ Ահա, ինչ խաղեր։ Կամ բան ենք սարքում, լեգո։ Եթե բան ա քանդվում, պապայի հետ ենք սարքում։ Իսկ պապայի հետ ինչեր եք, ինչով եք զբաղվում։ Պապայի հետ գնդակ ենք խաղում, մեծնամասությունը։ Ու ավտոներով ենք խաղում։ Դու, մաման, պապան ու եղբայրդ Հա։ բոլորով ընտանիքով։ Ինչեր եք անում, որ շատ ես սիրում, շատ ես ուրախանում, որ բոլորով դա եք անում իրար հետ։ Դե գնդակ ենք տշմշում։ Ավտոներով ենք խաղում, այդ ես ախպեր եմ, պապաս, ես, մամաս և ախպերս շունիկի հետ ենք խաղում։ Հասկացա։ Ես քո եղբորից իմացա, որ դուք հաճախ տարբեր երկրներ եք գնում։ Հա, գնում։ Որ երկրներն եք գնացել։ Եգիպտոս, Աբու Դաբի, Հունաստան, Ռուսաստան և Դուբայ։ Շատ լավ։ Որ երկիրն է քեզ ամենից շատ դուր եկել։ Եգիպտոսը։ Ինչով։ Որտեւ այնտեղ մենք վիլա ենք առել, բասեյնով էր, մեծ։ Ահա։ Մենք ախպորս սենց բան էր, պլաշատկա էր խոտերով։ Մենք բասեյն գնում ենք բասեյն, ծովից հետո վեր ենք անում ցերեկը, դե գնում ենք հյուրանոց, դեռ բասեյնում լողում ենք, սենց օձիքներ էին հատուկ սկում էին իրանք, մենք անում էինք։ Եվ գնդակ էինք խաղում։ Այդ հանգիստը քո մեջ ամենալավն է Հա։ տպավորվել։ Կուզեմ քեզ հիմա հարցնեմ ընկերներիդ մասին։ Ասացիր, որ ընկերներ ունես։ Ինչ է ընկերությունը։ Ընկերությունը, որ խաղում ես, ասում ես մի բան քանդվել է, ասում ես իրա հետ սարքում ես։ Խաղում ես, լիքը բաներ։ Եթե տունն ա գալիս, լիքը անգամ խաղում ես։ Հասկացա։ Ինչ ես սերը։ Սերը որ իրար սիրում են։ Ինչ ասում են իրի գնում է, անում է։ Ջերմ սիրում են իրար։ Եվ գրկվում են։ Շատ լավ։ Ապրես։ Ինչու են մարդիկ ամուսնանում։ Որ երեխա ունենան։ Շատ լավ։ Կամ եթե երեխա չունենան, շփվեն։ Դու պլաններ ունես երեխա ունենալու։ Հա, շատ։ Շատ երեխաներ, թե շատ պլաններ։ Շատ պլաններ։ Հասկացա։ Օրինակ, որ երեխան պուճուր լինի, ես տունն եմ մնալու կամ կինս։ Իսկ կինդ ինչ ձևի է լինելու։ Սիրուն։ Եվ սիրուն և գեղեցիկ։ Հասկացա։ Ես քո հայրիկին չեմ տեսել։ Հա։ Կնկարագրես հայրիկը ինչ ձևի է։ Հայրիկը գնում է օֆիս։ Ինչ է աշխատում։ Կոմպյուտերով։ Մեկ-մեկ գալիս է տուն ժողովներ անում Ամերիկայից։ Մինչև 9-10 ու 9:30։ Երբ գալիս է, մենք իրար հետ խաղում ենք։ Կարող է ես աղբերս դասեր ունենանք, այդ վաղ լիքը։ Հայրիկս լիքը անգամ գալիս է, հաց է բերում թարմ, մեզ խաղալիքներ է պատվիրում և շորեր, կոշիկներ։ Պապային նկարագրեցիր, մի հատ էլ մամային կնկարագրես։ Մաման միշտ գնում է, օֆիս չի գնում, բժիշկ է աշխատում։ Հա։ Հա։ Ո՞ւմ ա բուժում։ Վիրահատում է։ Այո։ Հասկացա։ Իսկ դու ի՞նչ ես աշխատելու։ Ես ֆուտբոլիստ եմ լինել։ Հա, դու որոշել ես։ Հա։ Դու ունես ինչ-որ հոբի, որով զբաղվում ես, օրինակ գնում ես ֆուտբոլի, լողի։ Ֆուտբոլի, լողի առաջ գնում։ Հիմա չեմ գնում, որտեւ աղբերս ֆուտբոլ ունի, իրիկունն է, մի ձև Հիմա ֆուտբոլի ես գնում։ Հա։ Հիմա դու ֆուտբոլի ես գնում ու սիրում ես ֆուտբոլը։ Հա։ Ինչի՞ց ես շատ ուրախանում։ Որտեւ հա պասեր ենք տալիս, օրինակ, ես լիքը գոլ եմ խփել։ Ես հարձակվող եմ խաղում։ Հարձակվողը կարա պաս տա, խփի և անկյունայինից տա։ Հասկացա։ Կա ինչ-որ բան կյանքում, ինչից դու տխրում ես։ Լիքը։ Օրինակ։ Օրինակ, որ գնում եք ինչ-որ անհավես տեղ, որտեղ խաղահրապարակ չկա, մեծ տեղ է, ու որ մի 10 ժամ մնալու ես այնտեղ։ Բա ի՞նչ ես անում այդ ժամանակ։ Այդ ժամանակ պարելու չեմ, պարելու տեղ ոնց որ լինի, սենց նստում եմ, կամ ուտում եմ հաց, կամ հասարակ հաց եմ ուտում։ Ուզում եմ այսպիսի մի հարց տամ։ Ի՞նչ է հայրենիքը։ Հայրենիքը երկիր է, որ սիրում ես։ Իսկ տատիկ պապիկներից ի՞նչ կպատմես։ տատիկս էլի բժիշկ աշխատում, հիվանդանոցներում, մայրիկիս պես։ Եթե բան ա լինում մեկ հետ, օրինակ, վատ ա զգում իրան, տանում են, կամ հիվանդանոց են տանում։ Հասկացա։ Տատիկը քո հետ խաղում ա։ Հա, խաղում ա։ Գնդակով մեծնամասությունը։ Հա։ Հա։ Իսկ պապիկը։ Պապիկիս տուն գնում են քաղաքից դուրս ա, Փարբի։ Գնում ենք, պապիկս խոզի խորոված ա սարքում, ես սիրում եմ։ Հա։ Ու ուտում եք։ Հա։ Սիրում ես այդ օրերը։ Հա։ Շատ լավ։ Իսկ մյուս տատիկ պապիկը, պապայի կողմի։ Պապայի կողմի տատիկը մահացել է։ Հա։ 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 Պապիկն էլ է մահացել։ Հա։ Հա։ Դու տատիկ պապիկին չես տեսել, թե տեսել ես, բայց էլ չես հիշում իրենց։ Տեսել եմ ու հիշում եմ։ Ու հիշում ես։ Հա։ Հետո, իսկ հիմա որ մահացել են, տխրում ես։ Հա։ Ինչ է լինում մահանալուց հետո։ Մահանալուց հետո դե պապաս դեռ ջահել էր, մի 42 տարեկան էր։ Իսկ հիմա ինչքան է։ Հիմա 48, մամայից մի տարի պուճուր։ Ինչ ես կարծում։ Ինչու պետք է երեխաները գիշերը քնեն։ Որ էներգիա հավաքեն։ Ապրես։ Սիրում ես դու գիշերները քնել։ Ես սիրում եմ, մուլտիկ եմ նայում։ Որ մուլտիկներ ես նայում։ Մեծնամասությունը ֆուտբոլ։ Մուլտիկ ֆուտբոլ կա։ Հա։ Է, Դե գոլերի սիրուն սիրուն գոլերի մասին։ Ուրիշ ամենասիրածդ մուլտիկը ո՞րն է, որ սիրում, որ այ հիմա տունը լինես TV-ի մոտ, այդ կնայես։ Մալշարիկի։ Հա։ Հա։ Շատ լավ։ Ռուսերեն հասկանում ես։ Հա։ Շատ լավ։ Ո՞վ է քո հետ ռուսերեն խոսում։ Մամաս, պապաս, պապոս և ձեդս։ Ու ռուսերենով դու սիրում ես Մալշարիկի մուլտիկները։ Հա։ Շատ ես նայում մուլտիկ։ Հա։ Հա։ 20 րոպե։ Օրը։ Հա։ Օրը հաց ուտելուց հետո։ Հա, հաց, իսկ հացը ուտելը բոլորով եք ուտում։ Ուտում վերջացնում եք, նոր ես նայում։ Հա։ Շատ լավ։ Իսկ դու ինչ ես աշխատելու։ Դե ֆուտբոլում էլի տալիս եմ փող, բայց բժիշկները ավելի շատ են աշխատում, 16,000, 17,000։ Հա, այդքան աշխատում են։ Հա։ Հասկացա։ Մամաս 26,000 մի օր հավաքել էր։ Հա։ Հա։ Ինչ 26,000։ 26,000 փող։ Դրամ։ Հասկացա։ Շատ լավ։ Շատ հետաքրքիր էր քո հետ հարցազրույցը։ Էլի կգաս։ Հա։ Դե կուզեմ կամերայի մեջ նայես ու ասես քո կարծիքով վերջին հարցն է, ապագայում շատ տարիներ հետո ինչ ա լինելու։ Քո կարծիքով։ Ձմեռ պատրաստակալ ձմեռը։ Դե բարևի քեզ, ինքը տեսություն ասա, այսինքն։ Տեսություն։